Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 6 Վարժություն 34 Գումարը նախ դարձրու արկային գումարելիների գումար, իսկ հետո՝ թիվ 500-յակին գումարած 8 տասնյակ գումարած 16 միավորը հավասար է 596 միավոր։ Եթե աշادرինային օրինակում տրված է Քանի որ մենք գիտենք որ 16 միավորը իր մեջ արդեն իսկ 4 տասնյակ ու մեծ տասնյակ, հետեւաբար պետք է նախ տասնյակները միավորենք։ 500-յակին գումարած 8 տասնյակ գումարած 16 միավորը հավասար է։ 500-յակին գումարած 8 տասնյակ գումարած 1 տասնյակ գումարած 16 միավոր։ Դա էլ իր հերթին հավասար է։ 500-յակին գումարած 9 տասնյակ գումարած 6 միավոր։ Իսկ դա հավասար է 596 միավորի։ 200-յակին գումարած 15 տասնյակ գումարած 2 միավոր։ Այստեղ պետք է հարյուրավորի վերածենք տասնյակները։ Քանի որ 15 տասնյակը արդեն 150 տիվն է, հետեւաբար 200-յակին գումարած 1 հարյուրյակ գումարած 5 տասնյակ գումարած 2 միավորը հավասար է 300-յակ, 5 տասնյակ եւ 2 միավոր։ Դա էլ իր հերթին հավասար է 352-ի։ 300-յակին գումարած 14 տասնյակը հավասար է 300-յակին գումարած 1 հարյուրյակ գումարած 4 տասնյակ հավասար է 400-յակին գումարած 4 տասնյակ հավասար է 440 200-յակին գումարած 16 միավոր մենք գիտենք որ 16 միավորում արդեն ունենք տասնյակ հետեւաբար 200-յակին գումարած 16 միավորը հավասար է 200-յակին գումարած 1 տասնյակ գումարած 6 միավոր դա էլ հավասար է 216-ի Ինչի համար է այս վարժությունը, որպե՞սի երեխաները կարողանան տարբերել, թե արդյոք նշված միավորների կամ տասնյակների կամ հարյուրավորների խանակում որքան միավոր, տասնյակ կամ հարյուրավոր կա եւ արդյոք հնարավոր չէ նշված թվից ստանալ տասնյակը կամ հարյուրյակը։ Բ կետը կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 35 նույնպես արտահայտության արժեքը պետք է հաշվել, հետեւաբար ես չեմ կատարի, դուք ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 36։ Ванդակները փոխարինի համապատասխան թվերով։ Եթե նախոր դեպքում մենք գործ ունեն էինք տասնյակների եւ հարյուրյակների հետ, ապա այս դեպքում գործում ենք ժամի եւ եվրոպեի հետ։ Մենք պետք է հիշենք, որ 1 ժամը հավասար է 60 եվրոպեի։ Հետեւաբար Եթե համապատասխան թվերը ողջանալու լինենք, կգրենք։ 65 դրոպեն հավասար է 1 ժամ։ Մենք պետք է 65-ից անենք 1 ժամին հավասար դրոպեների քանակը։ 65-ից հանած 60 մնաց 5 դրոպե։ Եվ երկրորդ ցանտակում կգրենք 5 դրոպե։ Արդյունահայտությունը կլինի այսպես. 65 դրոպեն հավասար է 1 ժամ գումարած 5 դրոպե։ 72 րոպեն հավասար է։ Դարcial գործում են նույն կանոնը։ 72-ից հանում ենք 60, ստանում ենք 12։ Մենք գիտենք, 60 րոպեն 1 ժամն է։ Հետևաբար 72 րոպեն հավասար է 1 ժամ գումարած 12 րոպե։ 30 ժամը հավասար է։ Մենք գիտենք, 1 օրը 24 ժամն է։ Հետևաբար 30-ից հանում ենք 24-ը, ստանում ենք 1 օր եւ մնացածը գրում ենք ժամերի գոտում։ 30 ժամը հավասար է 1 օր 6 ժամ։ 42 ժամը հավասար է 42-ից նույնպես հանում ենք 24։ եւ գրում ենք 42 ժամը հավասար է 1 օր 18 ժամ։ Բ տարբերակը։ Բ տարբերակում նույնպես գործ ունենք ժամերի րոպեների եւ օրվա հետ։ 68 րոպեն հավասար է։ Դարցյան նույն կանոնակ օկտագործեք, չեմ ուրզում ասել, ինքնուրույն կկատարեք։ Եվ 90 րոպեն հավասար է։ Դարցյան նույն գործողությունները պետք է կատարվեն։ 32 ժամը հավասար է։ Դարcial կհանեք 1 օրվա քանակով ժամերը եւ 40 ժամ հավասար է։ Բարդ բան չկա, սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 37։ Ուղանկյունաձև հողամասի երկարությունը 38 մետր է, իսկ լայնությունը 12 մետր։ Կազմիր արտահայտություն եւ հաշվիր այդ հողամասի ցանկապատի երկարությունը։ Եկեք մի փոքր պատկերացնենք ուղանկյունաձև հողամասը։ Ցանկապատը դրվում է հողամասի կողքերը։ Նշանակում է։ Ցանկապատը ծածկում է հողամասը 4 կողմից։ Մենք այն դիտարկելու ենք որպես ուղանկյուն կողմեր։ Ցանկապատի ողջ երկարությունը, եթե հաշվենք, նշանակում է հաշվելու ենք տվյալ ուղանկյան պարագիծը։ Իսկ մենք գիտենք Ուղանկյան պարագիծը նրա 4 կողմերի գումարն է, երկարությունների գումարը։ Հիմա մենք գիտենք, երկարությունը 38 մետր է, իսկ լայնությունը 12 մետր է։ Մենք գիտենք նաև մեկ կանոն. ուղանկյան իրար դիմացի կողմերը երկարությամբ հավասար են իրար։ Այսինքն 38 մետր երկարություն ունեցող կողմի դիմացի կողմը նույնպես 38 մետր է։ 12 մետր երկարություն ունեցող կողմի դիմացի կողմը նույնպես 12 մետր է։ Պարագիծը հաշվելու համար կամ գրում ենք 38 * 38 * 12 եւ դաcial * 12 = գրում ենք պատասխանը կամ գրում ենք 38 * 2 * 12 * 2 ստանալու ենք նույն պատասխանը կարծում եմ ինքնուրույն կկարողanak հաշվել ուղանկյունաձև հողամասի լայնությունը 18 մետր է իսկ երկարությունը 14 մետրով ավելի է կազմիր արտահայտություն եւ հաշվիր այդ հողամասի ցանկապատի երկարությունը քնդիրը դարձյալ ցանկապատի երկարությանն է ուղված նշանակում է մենք գործ ունենք պարագից հաշկացության հետ Մի կողմը արդեն հայտնի է, 18 մետր է, եւ մենք գիտենք, որ դա լայնությունն է, իսկ երկարությունը 14 մետրով ավելի է։ Նշանակում է, նախ պետք է գտնենք երկարությունը։ 18-ին կգումարենք 14, կստանանք երկարությունը 32 մետր։ Եվ ապա դրանից հետո կկազմենք երկրորդ արտահայտությունը։ 32-ը / 32 = 1, 32 / 18 = 1, 18։ Պատասխանը ինքնուրույն կգրեք։ Հիշում եմ, ուղանկյան հանդիպակաց կողմերն իդար հավասար են։ Հանդիպակաց նշանակում է իրար դիմացում գտնվող կողմերը։ Վարժություն 38։ Գործնական աշխատանք։ Մետաղալարից կամ հայտից կտրիջ նշված երկարությամբ հատվածներ։ Եվ փորձի դրանցով պատրաստել երանկյուն։ 12 սանտիմետր, 18 սանտիմետր եւ 8 սանտիմետր։ 12 սանտիմետր, 18 սանտիմետր եւ 6 սանտիմետր։ 12 սանտիմետր, 18 սանտիմետր եւ 5 սանտիմետր։ Հետևություն։ Եռանկյան երկու կողմերի գումարը մեծ է երրորդ կողմից։